Եթերում Եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Եթե մինչև ապրիլի 28-ը անձրևները լինելու են միայն երեկոյան ժամերին եւ առանձին շրջաններում, ապա ապրիլի 29-ից մինչև մայիսի 2-ը դրանք կլինեն ժամանակ առ ժամանակ եւ ողջ հանրապետությունում։ Ապրիլի 27-ին մեր երկրում եղանակը կպայմանավորվի միջերկրական ծովի շրջաների ցիկլոնի ներթափանցմամբ, որը հատկապես ակտիվություն կցուցաբերի երեկոյան ժամերին։ Արմանյակային լուսանկարի վրա մեզնից դեպի հարավարևմուտք մենք տեսնում ենք այդ ցիկլոնի հետ կապված անպամացության գոտին, որը Հայաստանը հատկապես կծածկի երեկոյան ժամերին։ Այսպիսով, այսօր գիշերը հանրապետության առանձին շրջաններում, իսկ վաղը երեկոյան ժամերին շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվելու։ Շիրակում կեսօրից հետո դեպի 3 առանձին հատվածներում սպասվում է անձրև եւ ամպրոպ, գիշերը 2-ից 6, ցերեկը 13-ից 18 աստիճան տաքություն է։ Կեսօրից հետո ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ կլինեն նաեւ Կոտայքի մարզի առանձին հատվածներում։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 14-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 9, ցերեկը 18-ից 20 աստիճան տաք է։ Գեղարքունիքում երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է անձրև եւ ամպրոպ, գիշերը 1-ից 6, ցերեկը 13-ից 18 աստիճան տաք է։ Լոռի տավուշ հատվածում սպասվում է անձրև եւ ամպրոպ, լոռիում գիշերը 2-ից 7, ցերեկը 17-ից 20, տավուշի մարզում գիշերը 6-ից 11, ցերեկը 21-ից 24 աստիճան տաք է։ Արագածոտնում հատկապես երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, լեռնային գոտում գիշերը 2-ից 5, ցերեկը 12-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 6-ից 9, ցերեկը 18-ից 22 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում սպասվում է փոփոխական անպամացություն, երեկոյան ժամերին առանձին հատվածներում երակային բնույթի կարճատև անձրևներ, Արարատի մարզում գիշերը 8-ից 11, ցերեկը 24-ից 26, Արմավիրի մարզում գիշերը 7-ից 9, ցերեկը 23-ից 25 աստիճան տաք է։ Պայոս Զորում վաղը սպասվող անձրևները կկրեն երակային բնույթ եւ կլինեն առանձին հատվածներում։ Լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 3-ից 5, ցերեկը 15-ից 17, նախալեռնային հատվածներում գիշերը 8-ից 10, ցերեկը 23-ից 26 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքում առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, հովտային գոտում գիշերը 11-ից 14, ցերեկը 25-ից 30, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 8, ցերեկը 19-ից 22 աստիճան տաք է։ Եվ Արցախում այսօր գիշերը սպասվում է 11-ից 13, ցերեկը 24-ից 29 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում հատկապես վաղ երեկոյան ժամերին առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը կանխատեսվում է 9-ից 11, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Այսպիսին էր սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։